Ժորժան, 4 տարի է կա այս ազգային ժողովը, ու մի օր չլսեցի, որ իշխանությունն ու ընդդիմությունը քննարկեն ժողովրդին իրական հուզող հարցերը, ժողովրդի առօրյայի հետ կապված հարցերը, առողջապահության ոլորտի բարելավման, սրտի ստենտավորման, ասենք, հաշմանդամության կարգերի հետ, որ հաշմանդամության կարգը կտրում են, նպաստների հետ կապված, որ նպաստները կտրում են, թոշակների բարձրացման հետ կապված բանավեճ լինի ինտելեկտուալ ու իշխանությունն ու ընդդիմությունը ինտելեկտուալ կռիվ տան, բանավեճ տան, որ բանավեճ անցկացնեն, որ այո, պետք է թոշակները բարձրացնել ու դրա համար իսկապես լինի դիսկուրս քաղաքական, որ, չգիտեմ, առողջապահության ոլորտից մինչև վարկային տոկոսադրույքների նվազեցում, որ վարկային կազմակերպությունները ոնց ուզում են մարդկանց քամում են ու չկա ռեալ վերահսկողություն։ Ու առհասարակ ես չտեսա, որ ոչ ընդդիմությունը, ոչ իշխանությունը ունեն քաղաքական կամք ժողովրդի շահերը, ժողովրդի հոգսերը առաջ տանելու, այդ հոգսերը լուծելու եւ առհասարակ ժողովրդից բխող քաղաքական օրակարգ լինի, հա։ Բայց իրականում հիմա 26 թվականին հունիսի 7-ին էլի բոլորը դուրս են եկել, ընդդիմություն, իշխանություն, մեզ ընտրեք, նրանք չէ, մեզ ընտրեք, դուք եք վատը, չէ, դուք եք վատը, 4 տարի տեսանք այդ աթոռակռիվը, տեսանք, ժողովրդին առհասարակ հետաքրքիր չեք դուք, ժողովրդին առհասարակ հետաքրքիր չի ձեր այդ պայքարը, դուք ձեր իրար վիրավորել, այլ որ իրար վիրավորեիք, բայց տրամաբանության մեջ լիներ, դա ժողովրդի համար լիներ այդ կռիվը, ինտելեկտուալ կռիվը, ոնց անենք ժողովրդի մատից փուշ հանենք, այ կասեի հա, բայց հիմա որևէ մեկին հետաքրքիր չի, հավատացեք, որ մերժելու են այդ քաղաքական օրակարգը։ Ժորժան, ես Արման Ղուկասյանն եմ, հանուն սոցիալական արդարության կուսակցության նախագահան, եւ ես ասում եմ, որ ես այն կուսակցության լիդերն եմ, որը իրականում ներկայացնում է ժողովրդի շահը, ոչ թե նեղ էլիտար խմբերի շահերը, ոչ թե մեկի փողը, նրա փողը, այլ ժողովրդի իրական հոգսերը, ժողովրդի իրական խնդիրները։ Եվ այո, ժողովուրդը իր խոսքը ասելու է, հերիք ու բոլ եղավ, իրանք ժողովուրդը չի գնում ընտրության, բայց 26 թվականին հունիսի 7-ին գնալու է, ընտրելու է իրական ժողովրդական այն ուժերին, որոնք ժողովրդի շահն են ներկայացնում, որոնք ներկայացնում են մեր ժողովրդի տարբեր հատվածները, որոնք ներկայացնում են իրական ժողովրդական քաղաքական օրակարգը։ Ժորժան, տարածեք, բաժանորդագրվեք, շնորհակալ եմ ձեր նամակների համար ու միասին հասնելու ենք արդարության։ Բաժանորդագրվեք իմ էջին։